հիշում եք ներունական աղոթքը մեր ամենօրյա հացը, այսինքն այն հացը, որ այսօրվա հացն է։ Անշուշտ ներունական աղոթքի մեջ տարբեր բացառություններ կան, առօրյա, հանապազօրյա այդ հացի բարակային բացառության մասին, բայց թխում էին այնքան, ինչքան իրենց համար բավարար էր։ Բայց եւ այս մարդը, Լանդերը, դուրս է գալիս փողոց մի դեղից հաց ճարելու եւ շատ լավ գիտի, որ թուր չի փածելու, բայց անդադար մեգի թուրն է ձեզում, վստահաբար ծանոթ մեգի, եւ ներսից թշգամագության ոգին անպայմանորեն հասկանալի է թարմում իրեն։ Ինչու համար այդ թշգամությունը։ Նախ որ քյուղացիների եւ աղքատ եւ սովորական մարդկանց դունը նկարագրեն, դա լինում էր մի սենագամոց տուն եւ 2/3-ը այսպես քետնահատակ բաժիններ եւ 1/3-ը մի քիչ ավելի բարձրոտ, որտեղ դրվում էր գրագարանը եւ նրա շուրջ ընտանիքներ, հատկապես երեխեք եւ բազմանդամ էին ապրում էին այդ օջախի շուրջ։ Եվ այսպիսի մոդելցում դա դրյաների մոտ Մեսսիան չեր գալու մինչև այն ժամանակ, երբ բոլոր ծնվելիքները պետք է ծնված լինեին, այսինքն բոլորը պետք է ծնված լինեին, դրա համար բազմանդամ էին, որպեսզի Մեսսիայի կարուստը առաքացնեն, եւ մի քիչ անթիմ բարգում էին ծնողները։ Իսկ մուտքին դան երեխաներու քնելուց, քնելու վայրից մինչև թուրը բաղում էին իրենց անասուններին, որովհետև չէին կարող թուրս վայել խուսափելու համար ավազակությունից, կարող էին խողանալ։ Հիմա երբ թուրը ծեծում են, դուք պատկերացեք, այս մարդը հաց տալու համար կամ ցանկացած մեկի խնդրանք կատարելու համար պետք է վեր գնա, տունը լուսավորի, երբ դուրը բացի, եւ բոլոր ընտանիքի անդամները, իքիվս նրանց նաեւ գենտայները պետք է ոդի կանգնեն։ Ինչպեսի դժվարության առաջ է կանգնում ավասի, պատկերացրեք դանդերը, դա դժվարություն է, իրոք դժվարություն է գենցավային առումով։ Մանավանդ երբ դուրը բացվի, անմիտ գենտայները կդիմանան, որ արդեն առավոտ է դուրը բացվելը, պետք է դուրս գա, այդ հացը տալու համար գենտայները հետ հանգած դուրս եկան, նորից նրանց ներս բերել եւ նորից գնալ հանգիստի, տեսնում ենք թե ինչպիսի վիճակ է, բայց երկուսն են իմանալով այս դժվարությունները, հատկապես թուրը թագողը, թուրը ձեծողը, իմանալով անդերց անդադար առանց ամաչելու, աներեսապար, այսպես ասած, կամ անամոթապար, անդադար թուրը ձեծում է հարադեվորեն, որպեսի կարողանա դիրանալ իր ցանկության, եւ ստանում է իր հացը եւ վերադառնում։ Եվ այս արագի վերջում Հիսուս ասում է. Ես էլ ասում եմ ձեզ, խնդրեցեք Աստծուց եւ նա գտածեց, խնդրեցեք եւ կգտնեք, բախեցեք եւ կբացվի ձեր առաջ, որովհետեւ ով խնդրում է, ստանում է, ով խնդրում է, գտնում է, ով բախում է, թուրը բացվում է նրա առաջ։ Ձեր մեջ կա մի հայր, որի որդին երբ ձուկ ուզի, ձգան փոխարեն օձ տա նրան, կամ երբ որդին ձու խնդրի, գարիչ տա նրան, արդ եթե դուք որ չար եք, գիտեք ձեր որդիներին լավ բարգևներ տալ, ձեր երկնավոր հայրը որքան ավելի լավ մի բարգև Սուրբ Հոգին կտա նրանց, որոնք թիմում են իրեն։ Այս առաջի հատվածը, խնդրեցեք եւ կդրվի ձեզի, քնդրեցեք եւ կգտնեք, տակ եք բացեք դուրը եւ կբացվի ձեր առաջ, նաեւ մենք գտնում ենք Մատթեոսի ավետարանում լեռան քարոզի մեջ, իբրև Հիսուսի ուսուցումներից մի կարևոր հատված, բայց այստեղ իբրև հավելյալ բացատրություն այս արագի մեջ շատ ավելի դեղին է, կարծեք այս բացատրությունը, եւ մի քիչ հետո անդրադարձ կգադարեմ նաեւ այստեղ գործածված մի շատ կարևոր արտահայտություն, երբ ասում է ձեր երկնավոր հայրը որքան ավելի, ձեր երկնավոր հայրը որքան ավելի, կարևոր է այս բացատրությունը, որովհետեւ նաեւ մեր այսօրվա արագի հետ կապված հարց է։ Հար և նման է այս արագի ոգին,
այն արագին, որ կարդացինք զգսվում հաղորդման աներավ այրի գնոչ և աներավ թադավորի արագը։ Կանք աներավ թադավորի արագին։ Ասում է մի թադավոր գար, քաղաքում մի թադավոր գար, նշանակում է այդ թադավոր հրյա չեր, հրյական Ատյանը պազմանդամ էր լինում, քահանայավետները, քահանաները, թվիրները, որենսկետները, պարիզեցները և այն և այնը պազմանդամ էր լինում, երբ Հիսուսին դարին տադելու, այդ Ատյանի առաջ կանգնեցրին, որտեղ շատ մարդիկ կային, իսկ երբ ասում է մի թադավոր դա, նշանակում այդ թադավոր հրյա չեր, այն հրոմեացի թադավոր էր, և հրոմեացի թադավորները հրճակ էին անել իրենց կաշարակերության մեջ, կարող էին մի մսի, մի աման մսի համար ամենա արդարթատն անգամ ոտնագող դարձնել, մերժել այդ թատը, իրենց համար մեծ հրճակ էին անել իրենց կաշարակերության մեջ։ Այսպիսին էր լինում դադարը, նախ քաղաքի մուտքին լինում էր բանդը, որտեղ բանդարգյալներն էին և այնտեղ անցնելիս լուսամուտից, ջաղավարութակ լուսամուտերից անպայման երկարացերքեր, որ իրենց թադը տեսնեն, կամ աղաչանքներ, աղերսներ էին լսում։ Բանդի կողքին կար մի մեծ դահլիճ, սրա, որտեղ հավաքվում էին մարդկանց թադերը տեսնելու։ Լինում էր թադավորը, իր կողքին քարտուղարներ, և ժողովրդի մեջ շրջում էին միջնորդներ, որպեսի գաշարք հավաքեն հասցնեն թադավորին, թե ում թադը պետք է առաջինը լսվի։ Եվ ամեն մարդ այդ խառնամփող վիճակում գորուն կոչում էր, թե իմ թադը, իմ թադը, իմ թադը։ Տեսնում ենք ինչպեսի սակարվություն էր գնում այդ թալիճի մեջ։ Կային միջնորդները, և կային այդ միջնորդները մոտենում էին քարտուղարներին, թադավորի շուրջ նստած, համախմբված, և շշուգով փոխանցում էին գաշարքը։ Եվ երբ գաշարքը ընդունելի էր դառնում իրեն ցանգալի չափի մեջ, ուրեմն թադավորը ընթաց էր դալիս և ասում են, լսում ենք այս մարդու թադը, առանց նկատի առնելու, ով է այդ մարդը, կարևորը գաշարքի չափն էր այստեղ։ Ահավասի, նման իրավիճակում մենք տեսնում ենք միգին անկատար գորում, ճչում, աղմուկ է բարձրացնում, իմ թադը տեսեք, իմ թադը տեսեք, իմ թադը տեսեք։ Եվ շատ հաճախ լրեցնում էին իրեն շրջապատի մարդիկ, ուր է գաշարքը, բայց ինք ասում էր չեմ լրելու և կորալու եմ։ Մի քիչ գուցե մեզ համար այս կնոջ գերբարը և պատկերը դհաճ տվի, թե ինչ ես աղում բարձրացնում, տեսնում ես իրավիճակը, եթե ամեն ինչ գաշարքով է, դու էլ փերքով բաժին գաշարքը և դուր։ Ինչու է իրավացի այս գինը։ Բնականորեն չի ասվում այստեղ, բայց ժամանակի գենցաղը և մտայնություն իմանալով կարող ենք մի օրինակ պարզապեստով, հավանաբար այդպիսին էր։ Այն կանայք, որոնք այրի էին և ունեին զինծառայողներ, նրանք ամեն տեսակ հարգից զերծ էին մնում, որևէ մի մարդ իրենցից հարգ վերցնելու իրավունք չուներ, դա օրենք է։ Եվ բնականորեն տեսնում ենք, որ մաքսավորը անպայմանորեն գալիս էր նրանից հարգեր բահանչում, և այս կինը ճանաչելով իր իրավունքը, հասկանալով ամբողջապես, որ ինք իրավացի է, դիմում է թադավորին։ Հետևաբար գնոջ բահանչը այսպիսի մի օրինակ, հավանաբար կարող եմ դալ, որ ամենա ցայդուն օրինակներից մեկը կարող լինի, և նման բազմապիսի օրինակներ կարող են լինել։ Այլապես, եթե իրավունք չունենար, որևէ մեկը եթե իրավունք չունենար, այդ քաջությունը չունենար հարադեորեն առանց կաշարքի իր իրավունքին դեր կանգնելու։ այդպես է նաև իրավունքը մարդուն քաջություն է տալիս, իրավունքը մարդուն հաստատակամություն է տալիս, որովհետև դա դիտես կոնն է, և քեզնից չեն կարող դա խլել, դա շնորք է, իրավունքը մարդու համար շնորք է, բայց այդ իրավունքը բահբանելը շատ կարևոր և քաջություն, արիություն է վահանջում և հանդգնություն է վահանջում մարդկանցից։ Հավանաբար, եթե պատկերացեք,
տղամարդկանց մեջ միգին այդպես գորում ջվում է։ Ով կարող է վախենալ, կարող է վախենալ ցանկացած մարդ կնոջ այդ զայրույթից, որովհետև տեսեք ինչ է վերջում դատավորը ասում, թե Աստծու չեմ վախենում եւ մարդկանցի չեմ ամաչում, շատ գեղեցիկ ինքնաճանաչում ունեցող դատավոր է եւ ամեն գաշարակեր մարդ այսպես է լինում, բայց քանի որ այս այրին նեղություն է տալիս ինձ, ես զզվացնում եմ հոգիս հանեց, նրա թաղը տեսնեմ, որպեսի անվերջ մոտ զգալով չան հանգստացնի ինձ, ես բանը շատ կարևոր է, չան հանգստացնի ինձ, անհանգստացնել ոչ թե միայն նեղություն պատճառել, մի քիչ փառը հավանաբար անհասկանալի կարող է լինի, անհանգստացնում է, թող անհանգստացնի, ես իմ փողին աշակը գիտեմ, այս բանի մեջ թաքնված մենք երկու այն իմաստ ենք տեսնում, հատկապես երբ ուսումնասիրում ենք բնակիրը գունարեն լեզվում, գունարենի մեջ այն հանգստացնել բառը ունի նաև երկու իմաստ, ունի վարգապեգել իմաստը եւ ֆիզիկական ճնշում անեցնելու իմաստը, այսինքն բառը այնպիսին է, որ կարող է ֆիզիկական ուժ բանեցնելով ջանգրելով թադավորի վարգը գցի, իսկ թադավորը դրանից էր վախենում, որ եթե իր վարգը գցեց, ալվոյվ է մի թատ չի կարող իր շրջապատում նա ունենալ և տեսնել, սա է իր անհանգստությունը, ոչ թե նեղություն պատճառեց միայն և այն անհանգստությունը, վախեցավ, որ այդ գինը կարող է հարձակվի և հետքեր թողի իր մարմնի վրա, և կամ վարգապելով կորցնի իր այդ պաշտոնը, սա է իր անհանգստությունը, հետևաբար հարցին բնականորեն ընթացք է դալիս, բայց ինչ կանավ էր կինը վստահ, որ այդ անիրավ դատավորը պետք է արդարացի վիճող իր դատը, այստեղ է, որ այս հարցը բոլորիս է դրվում, մենք ինչքանով ենք վստահ մեր իրավունքներին, եթե մենք մեր իրավունքներին վստահ ենք, ցանկացած թադավորի դիմացը մենք կարող ենք մեր, այստեղ խնդիրը թադավորի հարցը լուծելու խնդիրը չէ այնքան, որքան գնոջ հարադև բահանչադիրությունը, բահանչադիրությամբ է լուծվում ամեն հարց, լուծելու խնդրի մասին մենք չմտածենք, այլ խնդրի լուծվելու մասին մտածենք, լուծվելը նաև քո ուժերով, քո հարադևությամբ և քո թափած ճանկի և ճիքի միջոցով, աշխարհում մենք ոչ մի բան չենք կարող անել, եթե մեր մեջ հարադևություն, ներուժ, պոտենցիալ են կարողականությունը չունենք, որ մենք մեր իրավունքները պիտի կարողանանք պաշտպանել, այս երկու արարքների հիմնական պատկամը, որ մեզ փոխանցվում է, հետևողականության կապապարն է, հետևողական լինել, տեսեք, խնդրեցեք պիտի դրվի ձեզ, խնդրեցեք եւ պիտի գտնեք, դուրը թաղեցեք եւ պիտի բացվի, այս բոլորը հարատև աշխատանքի արդյունք են, խնդրել ճիտ ես տապում, հարադևոր է, մի բան որ գործրել ես, անպայման օրեն պիտի հարադևոր են, համար գերվով, առանց դրդնչալու անպայման օրեն աշխատանք ես տապում, որ գտնես մի բան, երբ մի բան գործրել ես, թուրը թագել, մի հատ թուրը չես ծեցում, մինչև թուրը չփացվի, չես թաթարեցնում քո թուր փագելու գործով, թուր թագելու գործողությունը, թուր անդադար ծեցում ես, որ դիրանաս քո բահանջին, քո ցանկությունը, և դարձավ այստեղ այս երկու արագների բարակային մեջ բերեմ Հիսուսի այն խոսքը, հապա որ քան ավելի, եթե անիրավ թադավոր ականջտվեց ինչ-ինչ պատճառներով, եթե այդ մարդը նեղություն հանձնարնելով կեսգիշերվա մոտ իր բարեկամի համար թուրը բացեց, ինչքան նեղություն հանձնարնելով, հապա որքան ավելի Աստված պիտի ոգա իր որդիներին, այսինքն մի կողմից մենք տեսնում ենք այստեղ երկու օրինակներ, երկրավոր մարդկանց և մեր երկնավոր փոր օրինակները, բայց ոչ նմանեցվում են միմյանց,
այլ հակասության մեջ ենք տեսնում։ Աստված անիրավ չէ, որ մեր անթաթար ցանկություններին ընթացքը։ Մենք մեր անթաթար Աստծո թուրը թաղելով, մենք սիրող խորթուրն ենք թաղում, եւ ոչ թե անիրավ Աստծո թուրն ենք թաղում, անիրավ թագավորի նման։ Բայց այստեղ Աստված անպայմանորեն հետևում է մարդոց հարադեպ ընթացքին, թե ինչպես են մարդիկ հարադևում իրենց պահանջադիրության, իրենց իրավունքների եւ այլն։ Հետևաբար, առաջին մենք հետևողականությամբ չենք թիմում անգամեցող Աստծուն, այլ մենք թիմում ենք մեզ սիրող երկնավոր Հոր։ Հարց է ձագում հիմա այստեղ։ Ճիշտ է, որ եթե պետք է միայն խնդրել, ուրեմն կդրվի մեզ։ Եթե Աստվածաշունչն չն ասում, ներ դեր Իսուս Քրիստոսն է ասում, որ եթե պետք է միայն խնդրեմ, ուրեմն դրվում, այո, դրվում է, բայց կան աղոտքի կանոնները այս հարցում։ Առաջին, որտեղ Աստված գիտի, թե մեզ ինչ է պետք, այստեղ ես ուզում եմ ձնող զավակ փոխհարաբերության օրինակը բերել։ Եվ ձնողները մի բան արգելում են, դա խստաբանջության կամ խիստ վերաբերմունքի եւ պատճելու ոգուց չի բխում, այլ սիրուց է բխում։ Ձնողները շատ հաճախ արգելում են այս կամ այն բաներով խաղալ, օրինակ՝ տամագով խաղալ, մկրատով խաղալ, լուցկիով խաղալ, կամ օրինակի համար արգելվում է երեխաներին այս կամ այն սնունդից օգտվել, ամենաբարձ օրինակով։ Բոլոր ձնողներն էլ իրենց ծառակներին արգելում են քոլա խմել։ Ես սիրում եմ։ Դրա մեջ վնաս են դեսնում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս բոլորը չի գալիս, որ զրգվեն երեխեքը, այլ այս բոլորը գալիս է ծնողական մեծ սիրուց, որովհետեւ մենք շատ հաճախ մեր աղոտների մեջ, այս օրինակը բերում եմ աղոտքի շրջակցում, եթե աղոտքը մի բան խնդրելու շրջակցի մեջ ենք նայում, այս բոլորը գալիս է նրանից, որ մենք աղոտքով երբ մի բան խնդրում ենք, մեր բահի թերաթրականությունից ելնելով ենք խնդրում, գուցե դա ավակայի է կապված, բայց այսօր ես սա եմ ուզում իմ ավակայի համար, կամ ես այսօր այս բանն եմ ուզում, բայց ես չգիտեմ այդ իմ ուզածը, որ ես հիմա եմ ուզում, ինչ կլինի ինձ համար իբրև պատճառ, իբրև արդյունք քալիք ժամանակահատվածում։ Ես չեմ տեսնում ավական, ես մի հատված եմ միայն տեսնում, Աստված ամբողջ ժամանակն է տեսնում, իմ անցյալն է տեսել, իմ ներկան է տեսնում եւ քալիքն է տեսնում, եւ Աստված գիտի, որ իմ ուզածը այդ պահվան մեջ, այդ պահվան եւ քալիքի համար ինչ արժելու է ինձ։ Եվ շատ հաճախ, երբ մենք աղոտկով մի բան ենք խնդրում Աստծուց եւ Աստված չի տալիս, չասենք, որ Աստված մեզ չի լսում, Աստծո լուր մնալու մեջ մեր աղոտները երբեմն որ անպատասխան են մնում, շատ հաճախ Աստված մեր բարին է կամենում, մեզ համար մի բարի բան վերապահած է, որ այդ բանին դա մեզ չի դրվում, ցանկալի իբրև խաղալիք, որ մենք վնասենք մեր քարիք ժամանակահատվածում։ Այնպես ինչպես օրինակի համար վերցրու մի գիրք եւ սկսի գեսից կարդալ մի բան, ոչ սկիզբ կարող ես հասկանալ, կարող ես ենթադրություններ անել միայն, ոչ սկիզբ կարող ես հասկանալ, ոչ էլ կարող ես իմանալ վերջում ինչ է լինելու։ Մենք ծայրից ծայր պիտի կարդանք այդ գիրքը, որպեսզի կարողանանք հասկանալ սկզբից մինչև վերջ։ Աստված այդ գիրքը անգիր գիտի, մենք միայն մի հատված կարդացող մարդնենք, որ չենք կարող հասկանալ այդ գրքի եզրակացությունը ինչ է լինելու։ Մեր կյանքում մի հատված ենք մենք միայն տեսնում, Աստված ամեն գիտի, ամբողջ ժամանակը հատված մեր կյանքի գիտի։ Դրա համար Աստված տալիս է այն, ինչ ուզում ենք, երբ օգտակար է մեզ համար, և երբ
չի դալիս, նշանակում է դա օգտակարճ է։ Մեզ համար շատ կարևոր է, որ անդրադառնանք ինչու չի դրվում, եւ այստեղ անդրադարձ կա գարելը չդրվելու հարցում, մեզ կարող է ճիշտ ուղու մեջ դնի։ Հետևաբար աղոտկի կապված կարևոր երկու առակներ են այս բոլորը, որտեղ շեշտում է հարադեպ աղոտքը։ Այ հարադեպ աղոտքով մենք ստանում ենք ամեն ինչ, բայց անհրաժեշտ է մի քանի կետերի անդրադառնան աղոտքի կապված։ Մեր աղոտքը առաջին հերթին պետք է լինի անգեղծ։ Անգեղծ պետք է լինի։ Մենք ինչ ուզում ենք Աստծուց, արդյոք անգեղծ ենք, անգերձությամբ ենք մոդելում, թե բահվան թելաթրականությունից ելնելով շատ հաճախ մենք մեզ երբեմն խափում ենք, որ մեր ուզածը սա չէ։ Հետևաբար անհրաժեշտ է առաջի հերթին աղոտքի մեջ լինել անգերձ։ Երկրորդ, աղոտքի մեջ մենք պետք է լինենք հստակ, ինչ ենք ուզում, չասենք մեղավոր ենք, մենք մանրամասնություններ պետք է փացենք մեր մեղավորության էջի վրա եւ ներկայացնենք այն Աստծուն, ինչի մեջ է կայանում մեր մեղքը, ասել, որ ես մեղավոր եմ եւ վերջ, դա հավարար չէ։ Անդրադառնալ գալիս է քո մեղավոր լինելուն, բայց շատ հաճախ նման աղոտքի մեջ անհստակությամբ դու չես կարող անդրադառնալ քո մեղքի չափաբաժինը կամ այն սահմանները, որտեղ դու մեղք ես գործել, կամ անգերզության բարակային, որ երկուսը մեկը մյուսին լրացնում է, անգերզ աղոտքը լինում է հստակ եւ հստակությունը բերում է անգերզություն։ Անգերզորեն Աստծուց մի բան ես խնդրում, հետո ասում ես, բայց ենթադրենք ուզում ես հրաժարվել մի վատ բանից, բայց Աստծուն ասում ես, բայց հիմա չէ, մի քիչ հետո, մի քիչ ավելի ուշ, տեսնում ենք, մենք անգերզ չենք մեր ուզածի մեջ, սա բագաս կա, անգերզության բագաս կա։ Երկրորդ, ինչպես ասեցի, երկրորդ կարևոր կետը հստակության մասն է։ Մեր աղոտները հստակ պիտի լինեն, եթե անհստակություն կա, աղոտ է մեր աղոտքը, այդ անհստակության մեջ ուրեմն ինչ որ բան մենք թաքցնում ենք, հստակ չէ մեր աղոտքը։ Այս բոլորով ամենակարևոր կետը համակորձակցության հարցն է։ Մենք պետք է Աստծո հետ համակորձակից լինենք։ Ճիշտ չէ ավավինիլ միայն Աստծու, իբրև հեշտ ճանապարհ ընտրելով, թե Աստված կտա, եթե աղոթենք։ Եթե մեր կողմից չկա համակորձակցություն Աստծո հետ, մեր աղոթները անլսելի և անպատասխան մնան։ Այնպես ինչպես բժիշկի օրինակ, երբ բժիշկը քեզ թարման է առաջարկում, բուժում է առաջարկում, դու պիտի հետևես համակորձակցաբար, դու պիտի անես ամեն ինչ, որ քեզ ասվել է, քո համակորձակցությամբ է, որ դու կարող ես հասնել քո ցանկալի բուժման, այլապես քո բուժումը կմնա անգադար։ Այսպիսին է նաև մեր կյանք, մենք պիտի համակորձակցենք։ Լավ բան է աղոթելը, բայց աղոթելը միայն նույնիսկ քո շրջապատի համար, հիվանդի կամ դատնավոր մարդու համար, աղոթել, որ Աստված բուժում, դա անպայմանորեն կլինի, բայց աղոթել եւ ծեռնածան մնալ, դա աղոթքի մի բաժինն է, մի գես բաժինն է միայն։ Աղոթել նշանակում է նաեւ աշխատել, լսեք, խնդրեցեք, պիտի դրվի, փնտրեցեք, պիտի գտնեք, թուրը փախեցեք եւ պիտի բացվիցես, ընթաց կա։ Մի բանի հասնելու համար թունախ ունես ցանկություն, խնդրանք, դա անելու համար որոնողական աշխատանքի պետք ունես դու հարադեր, որպեսզի քեզ հասցնե այն բահվան շեմին, այն շքամուտքին, որ արդեն այն բահն է, որ թուրը պիտի թագես, պատրաստես եւ թուրը քեզ բացելու է։ Անհրաժեշտ է այս համակորձակցությունը Աստծո հետ, ինչպես ասեցի, աղոթելը գեստ է մեկի համար, եթե դու ցերք չմեկնես այդ հիվանդին,
աղոտքը գեսն է այն դակնավոտ մարդու համար, երբ աղոտում ես, գես է մնում քո աղոթական ընթացի մեջ, երբ ամիջական մոտեցում չես ցուցաբերում այդ մարդուն իր դակնավից անելու համար, այսպիսին է աղոտքը։ Պարոն Գաբրիել, սակայն մեր կյանքը հարատև չէ, այն շատ հաճախ մեզ շատ կարճ է թվում, ու մենք ուզում ենք որևէ արդյունք տեսնել, որևէ մոտիվացիա ունենալ շարունակելու համար, նույն ճանասիրությամբ աղոթել, թակել, խնդրել, բայց երբեմն մենք չենք ստանում այդ արդյունքները։ Այդ հաստատները չենք ստանում, որովհետև ժամանակի մեր ընկալումը շատ կարճ է, մեզ համար կյանքը այնքան կարճ է, եւ այնքան հափշտակ ոգի ենք ցուցաբերում, որ հավատում ենք, որ չենք ստանալու այս կարճ ժամկետում այն, ինչ մենք ցանկանում ենք։ Մյուս կողմից, այս կարճ ժամկետի մեջ մեր սպասողական ոգին երբեմն այնքան երկար է տևում, եւ այդ երկար տևելու բաժնի մեջ մենք տեսնում ենք ոչ մի հաշալուս չի բացվում, ոչ մի թունելից լույս չի երևում։ Այս երկու հավասարան իրավիճակներն են, որ մեր կյանքը լցում են։ Իսկ ով է ասում, որ մենք այս կյանքի համար ենք միանալու։ Քրիստոնյաներս, մենք հավատում ենք, այս կյանքը մանրանկարն է ժառանգելու այն կյանքը, որ քալիքն է։ Կանես այն քալիքի համար ենք։ Իսկ քալիքը բնականորեն վերցերք չէ, մենք չգիտենք։ Գուցե մարդ մի տարվա մեջ, մի օրվա մեջ իր բոլոր ցանկություններն է կարողա դիրան։ Այդպես չէ, որ մարդիկ չեն ստանում այն, ինչ իրենք ցանկանում, բայց նայած ինչ են ուզում մեր կյանքի մեջ, ինչ է մեր ցանկալը։ Իսուս ասում է, խնդրեցեք ամեն բանից առաջ երկնքի արտահայտություն, եւ ամեն բան ձեզ կտրվի ավելիով։ Մեզնից քանիները երկնքի արտահայտությունն են խնդրում։ Այսինքն չեմ ուզում ասել, որ երկնքի արտահայտություն խնդրել Աստված ոգիս առ, որ ինձ այնտեղ փոխադրես, ոչ այստեղ երկնքի արտահայտություն։ Քրիստոսի կամքը, տիրոջ կամքը կատարելու համար մեզնից քանիները ամեն օր աշխատում են հարիսամարացումն հասնելու, օտարին ցերկ մեկնելու, հասնելու, հիվանդին օգնելու, քանիներս են կա։ Հիվանդին օգնելու մեջ է նաև երկնքի արտահայտություն գտնելը, մեկին հասնելու, օժանդակելու մեջ է գտնելը։ Եվ եթե գործածեցի Հիսուս Քրիստոսի կամքը, տիրոջ կամքը, ամենակարևոր հարցերից մեկն է այս ավելի իբրև եզրակացություն։ Ամեն ինչ Աստծո միջոցով է լինում, ամեն ինչ Աստծո կամքով է լինում, առանց Աստծո կամքի կյանքում ոչ մի բան հնարավոր չէ, որ լինի, ամեն ինչ Աստծո կամքով է։ Տեսեք, Հիսուսի ամենադակնավալի վիճակում, երբ պիտի մատնվեր, ձերբակալվեր, չարչարվեր և խաչանվեր, մարդկային օրինակ տակնաված վիճակում, իր աղոթքի մեջ տիրոջ ասաց, ուզում եմ, որ ամեն ինչ քո կամքի համաձայն լինի։ Ոչ թե ճակատագրի հանձնված, իր ճակատագրին հանձնված մարդու ոգի է, այլ ինք պատկերացնում է, ինչ է Աստծո կամքը։ Հետևաբար, Աստվածը շնչի ընթերցմամբ և այդ ընթերցումը կյանքի վերածելով է, որ մենք մեր կյանքի մեջ կարող ենք իմանալ, ինչ է Աստծո կամքը։ Եվ ամենակարևորը, ինչպես նշեցի, Աստծո հետ համագործակցությունը շատ կարևոր է, մեր աղոթքները կարող են անբարասան մնալ, որովհետև Աստված է իր հերթին մարդու համագործակցության կարիքը ունի միշտ։ Աստված մարդով է անում ամեն ինչ, Աստված մարդով է բացահայտում ամեն ինչ, Աստված մարդով է, մարդու միջոցով է հայտնում իր անունը։ Եթե մենք մեր թիմացը մարդ չունենանք, մենք երբևէ Աստծուն մի չկարողանայինք ճանաչել, որովհետև Աստված մեր մեջ մարդու միջոցով է խոսում։ Բանկ,
Միանշանակ ես կարող եմ ասել, երբ Աստվածաշնչի իմաստությունը մենք կարդում ենք, Աստված մարդու ցանկության համաձայն իր կամքը փոփոխության ենթարկում է։ Տեսեք, հինգնականանում արտահայտություններ կա, Աստված զղջաց, ափսոսաց, որ այսպիսի բան է, մարդ է ստեղծել ենթադրեք, մարդագեր ներկայացված Աստծուն մենք Աստվածաշնչում հասկանում ենք այնպես, ինչպես մեզ հետ ապրող էակ, որ մեր ոգուտիմաց Աստված կարող է նաև իր թիրքորոշումը մարդկանց հանդեպ փոփոխության ենթարկել։ Կան Աստվածաշնչում նման դեպքեր, որ այո, Աստված պատրաստ է իր թիրքորոշումը մարդկանց հանդեպ փոխել։ Դա գաղված է մեզնից և ոչ միայն Աստծուց։ Եթե մենք փոխվում ենք Աստծո հանդեպ, Աստված է մեզ հանդեպ փոխում։ Եթե Աստված մեր մեջ է բնակվում, մենք շատ լավ հասկանում ենք Աստված մեզ հետ մեր հանդեպ փոխվել է, թե ոչ։ Բայց պիտի զգալ Աստծո ներկայությունը մեր մեջ։ Այնպես ինչպես քո շրջապատում, դու շատ լավ ես զգում մարդկային փոխհարաբերության մեջ, մարդիկ ինչպես են վերաբերվում քեզ հետ։ Ուղղակի երբեմն մարդկանց վերաբերմունքից ելնելով ես եզրակացության հանգում, որ այս մարդը քո հանդեպ փոխվել է, բայց այդ փոփոխությունը նաև քո մեջ ես զգում, ոչ թե միայն իբրև արդակին երևում։ Եթե մենք Աստծո ներկայությունը զգում ենք մեր մեջ, մենք շատ լավ կզգանք Աստված փոխվել է մեր հանդեպ, թե ոչ։ Մեզնից է գաղված այդ փոփոխության դրսևորումը։ Ոչ, Աստծո կամքի համաձայն ապրելը ամենամեծ արժանինքն է մարդու կյանքի մեջ, ոչ թե եթե մենք մեզ անկարևոր զգայինք, Աստված առաջի օրվանից մարդուն չէր հանցնի այս ամբողջ ստեղծագործությունը, այս փխրուն դիեզերքը, իսկ այս դիեզերքի մեջ ամենա փխրուն մարդ էյակը մարդու հոգատարության չէր հանցնի, ինք ձրակրավորված կաներ ամեն ինչ մարդ էյակին ոչ մի բանի դեղ չթնելով, ընդհակառակը ամենակարևոր առաքելությունը մարդու բրդության, մարդու հոգատարության և խնամատարության և այս դիեզերքը, բնապահպանական կասեք, կենցաղային կասեք, կենսապանական կասեք, ամեն ինչ դրվել է մարդու դնորինության։ Եթե մենք ինքներս մեզ Աստծո կամքի համաձայն անկարևոր ենք համարում, դա արդեն մեր մոտեցումն է, մենք պիտի հասկանանք Աստծո միտքը, ինչու է արարել մարդուն։ Աստծո ստեղծագործությունը Աստծո վայելքի անտիսապելը չէ, Աստծո ստեղծագործությունը մարդու վայելման և հաճույքի երջանկությունն է, բայց մարդը ինք իր աշխարհանքով իր աստվածաստեղծ ստեղծագործական կարողությամբ և կարողականությամբ պիտի կարողանա դեր լինել այս տիեզերքին և իր հասարակությամբ։ Մենք երբ չենք կարողանում այստեղ է, որ մենք մեզ անկարևորներ ենք համարում։ Աստծո կամքը մարդու փրկությունն է, մենք Աստծո հետ համակործակից լինելով, Աստծո կամքի մեջ ներվելով, Աստծո կործն ենք շարունակում երկրավոր այս կյանքում։ Պարոն Գոբջյան, շնորհակալություն զրույցի համար։ Հիմա դու անկարևոր մարդ ես, թե կարևոր մարդ ես։